Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է ավանդույթի համաձայն Հայկ Նահապետյանը։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ այսպես հայկական լրահոսը ինչով է լցված։ Ադրբեջանական կողմը եւ Թուրքիան, Ադրբեջանը եւ Թուրքիան շարունակում են իրենց նկարտումների մասին բարձրաձայն հրապարակային հայտարարել, արդեն ոչ մի բան իրենց չի խանգարում դրա մասին պարզ եւ հստակ խոսել, եթե 1 տարի առաջ կվախենային կամ չգիտեմ կխուսափեին կամ կմտածեին նմանատիպ հայտարարությունները կարող են վնասել Նիկոլին, չայտեն հիմա բաց խոսում են, օրինակ շատ բաց տեքստով Թուրքիայից հայտարարություն եղավ, որ ամեն ինչ արվելու է, որ հայկական էներգետիկ համակարգը միանա թուրքական եւ ադրբեջանական էներգետիկ համակարգին, ճիշտ է։ Այսինքն այն հայտարարությունները, որ մենք անում էինք, մեկնաբանում էինք, որ Վենսը իրականում եկավ եւ Հայաստանի կործանման վերջին բաները դրեց, քարերը դրեց, հայտարարելով, որ ատոմակայանը ըստ էության ատոմակայանի փակման մասին չէր խոսքը, բայց երբ որ խոսում էին, որ պիտի փոքր ինչ էր մոդուլային համակարգ մեզ մոտ ներդնեն, ակնհայտ էր դառնում, որ պլանը հետևյալն է, Միացյալ Նահանգներ, Ամերիկան հավաքական արևմուտքի հետ միասին, Թուրքիա եւ Ադրբեջանի հետ միասին ծրագրում են իրականացնել Թուրքիայի վաղ մի երազանքը, այն է փակել ատոմակայանը։ Իդեպ այդպեսի ես չգիտեի, բայց փաստորեն դեռ սովետական միության տարիներից են Թուրքիան աղմկել է, որ չպիտի այստեղ բացվի, բայց մի քանի երկրներ եւ Բաքուն, Վրաստան իրենք են ուզեցել, բայց այդպեսի որոշում է կայացել եւ մեզ մոտ եղել, դա մեզ համար եւ անվտանգության երաշխիք է, գիտեք մասնագետները մանրամասն բացատրել են դա եւ նաեւ էներգետիկ համակարգի, կարող ենք ինքնաբավ աշխատել, ավելին մենք կարողացել ենք նաեւ էլեկտրաէներգիա մատակարարել այլ երկրների։ Հիմա ինչ են անելու, հիմա մեզ տանում են Արցախ, մեզ սպառնում է Արցախի ճակատագիր, այսինքն միացնել էներգետիկ համակարգին, մենք տեսանք թե ինչ տեղի ունեցավ Արցախում, պարզ բան տեսանելի է, պարոն Նալբանդյան, եկեք աշկակապությամբ չզբաղվենք, մեր ժողովուրդը դա չի գիտակցում, թե ինչ է մեզ սպառնում, ոչ թե 115 տարվա հեռավորությունից ենք մենք այլևս խոսելու 110 տարվա հեռավորությունից ենք խոսում, այլ խոսում ենք ընդամենը 3 տարի առաջ թե ինչ արեցին Արցախը, ինչպես շրջափակեցին էներգետիկ առումով, ինչ սարսափելի պայմանների մեջ, սառնամանիքի սովի մեջ հայտնվեց, նույնը սպառնում է շատ արագ մեզ։ Ցավոք սրտի դա օրակարգ չի դառնում մեր երկրում, 1-2 լրատվամիջոցով կամ մի քանի բանախոսներով չեն կարող, ակնհայտ է, որ մեր ժողովուրդը, այսպես ասեմ, որդեգրել, չգիտեմ, դա երևի ինքնապաշտպանիչ բնազն է ժողովրդի մոտ, ինքը չի ուզում լսել այդ ամեն ինչի մասին, ունեն արդարացում, պատճառաբանություն, որ իրենք հոգնել են, ես չեմ դադարում կրկնել, որ դուք գիտեք մի մարդ, որ իր երեխան սարսափելի ծանր վիճակում է, ասում են, այսպես կյանքի վտանգ է սպառնում եւ հանձնում է, դուք գիտեք այդպիսի ծնող, ես չգիտեմ այդպիսի ծնող, որ կհանձնվի, դուք գիտեք այդպիսի մի զավակ, որ գիտի իր ծնողը այդ սարսափելի վիճակում է եւ ինքը ասում է լավ վերջ դե հիմա փակում ենք այդ սենյակում մենք գնում ենք մեր կյանքով միջև տեսնենք երբ է մահանալու ընդ որում գիտի որ այդ մահը միայն չի լինելու այդ ծնողի այլ իր հենց հետո գալու է շատ ավելի սարսափելի բաներ ցավոք սրտի հայրենիքի դեպքում կամ այս դեպքում հայրենիք ինչ ասել է հայրենիք այսինքն սեփական կյանքի նկատմամբ այսպիսի անտարբերություն ես չգիտեմ, պարոն Նահապետյան, դուք ավելի երկար կյանք եք ապրել, երևի ավելի բան տեղատեղին բացատրեք, թե ինչ է մեզ այդ տեղի ունենում եւ ինչ սարսափի տակ ենք եւ դրան զուգահեռ ուրբաթ օրը Աչափնյակում կրակահերթել բանդաները վխտում են Հայաստանում բառի զբուն իմաստով Աշոտ երկաթը այսօր որտեղ է կալանավորված է ինչու համար է կալանավորված որտեղ ինչ-որ զենք են չէ գտել բայց սրիկա տականքներ այս բանդաների ձեռքը որ օրը ցերեկով կրակահերթեր որ դու գիտեք դրանից ընդամենը 10 օր առաջ նորից հավաքվել են գիտեք որ այդ մեկ օրվա պատմություն չի եղել հետո սվաղում եք ձեզ ծառայող ինչ-որ լրագրողներ լրատվամիջոցներ տարածում են ինչ-որ կանանց պատմություններ ինչ որ չի որպեսի ցույց տան իբրև թե կանոչ համա դե 40 հոգի վեր են կացեք ինչ իմաստնա խոսքը սովորական բանդիտիզմ է,
Բանդիտիզմը տարածված է ամենտեղ եւ դա շարունակվում է։ Հաջորդ օրը լսում ենք, որ Գյումրիում դանակահարություն, սպանություն։ Հաջորդ օրը լսում ենք Սևանում դանակահարություն։ Երեք լսում ենք 1 ժամվա տարբերությամբ ռազմական դատախազ իրեն կամրջից նետում է, մոտավորապես 3-3-ից սահմաններում դին գտնում են, 1 ժամվա տարբերությամբ դիմացից Սուրբ Սարգիսի տակ գտնում են հաջորդ դին, այսինքն դիերի մահվան, ինչ ասեմ, Նիկոլի բերած դիերը հաշվելու ժամանակն է, ցավոք սրտի ես չեմ տեսնում ոչ այդ առանձնապես գիտակցումը ընդդիմության մեջ, ոչ այդ կամքը, ոչ այդ ուժը, ես չգիտեմ ուղղակի թե ինչ է, այս մարդը ամեն օր 1000 թեմա է բերով, որով ասում է, որ ոչնչացնելու եմ Հայաստանը, բառից բուն իմաստով չի լինելու Հայաստանը, ընդ որում այնքան դաժան են, պարոն Աբետյան, որ այնպես չի էլի, որ Հայաստան ստեղ խնայում են մեզ, մենակ դրսի ու չէ, կազմակերպված, քանդում ես եկեղեցու տակ սղոցով, չես դադարել, չէ, չես դադարել, մի հատ է ստորացրու, մի հատ է վեհապարին կանչի քնչական, մի հատ է կանչի հարցակնության փակի, այնտեղ ինչ է կատարվում, բանդաները տարող չեն, իրար գնդակահարում են, հա, ինքնասպանությունները, ուրեմն տեսեք ինչ անում, ներքին գործերի նախարարության 3-5 անգամ, ուրեմն բյուջեն աճել է, այդքան գումար են տալի ներքին գործերի նախարարության, 3-6 անգամ սպանության փորձերը Հայաստանում, բա որտեղ եք, ոնց եք լափում, այ ոստիկաններ, այ Նիկոլ, ոնց ես լափում այդ գումարը, այ Նիկոլ, քո ներքին գործերի նախարարը ոնց է լափում այդ գումարը, որ 3-6 անգամ միայն մեծացել է այդ թիվը, այնտեղ սպանում են, ստեղ սպանություններ է, ստեղ կրակահերթեր է, Թուրքիան էլ ասում է վերջացավ, էներգետիկ համակարգը միացնում ենք մեզ, այնտեղից է շրջափակել է Սյունիքը, սիրունս ես մի հատ Թրամփի բանի են ակաղաղի անունը դրեցին վրեն, որ մի հատ էլ այդ տարածքները մեզանից տանեն, այնտեղից է դիրքերը բանը վա, սենց իրանց համար ադրբեջանցիք էլ եկել են Երևանում ման են գալիս, մի հատ է զվարճանում են գնալուց առաջ, ասում են եկել ենք ստեղ պտտելու, ու սատկաշ չգիտեմ, ընդդիմությունն է, ժողովուրդը, վեճը չի, Սումգայիթի օրեր են մոտենում, Բաքվի ջարդեր, Կիրովաբադի ջարդեր, մեկը չկա ասի, բա այս հայերը, այդ որ տենց փախան, բառից բուն իմաստով ցեղասպանությունից, խոշտանված, մասնատված, սպանված հայության, բա դրա մասին ով է մտածելու, բա դրա մասին ով է խոսելու, այս տականքը մի հատ է թուղթա տալիս Ալիևին, բառից բուն իմաստով ցեղասպան Ալիևին, որը չի համարձակվում է եվրոպական բարձր ամբիոնի առաջ վեր ընկնելու հայտարարել, ասի ֆաշիստներ են հայերը, չգիտեմ ինչեր են հայերը, ու ես այդ կմոռանաք այդ գերիների մասին, սրա մեջ ենք, ու ինչ է կատարում, ես չգիտեմ ինչ է կատարում։ Օկուպացված տարածքներում ինչ է կատարվում, թալան եւ բնակչության աշճանաբար թվականակի պակասեցում։ Ինչ է Հայաստանում։ Այսինքն ժողովրդագրական վիճակը կտրուկ փոխվում է, 1 բերվում են տասնյակ Թվերն ասեք արտագաղթ։ Բերում են տասնյակ շուտով 100 հազարավոր դրսից միգրանտներ, 2 թմրամոլությունը, խաղամոլությունը Հայաստանում հասել է աստղերին 3, գործազրկությունը խեղդում է 4, գյուղերը դատարկվում են 5, դատարկման համար իշխանությունները հստակ քաղաքականություն են իրականացնում, փակելով դպրոցներ, մանկապարտեզներ, հիվանդանոցներ, այսինքն առաջին կենսագործության 36 հիվանդանոցը բանա փակել, դպրոցա փակել։ Ինչի համար է փակվում։ Եթե մարդու երեխան չի կարող դպրոց սովորի, եթե իր կողմից նախկինում մշակվող գյուղնշանակության հողատարածքները հակառակորդի դիպուկարների եւ հրաձգային զենքերի նշանառության ներքո այդ մարդը կաշխատի, իհարկե ոչ։ Այսինքն երկիրը նվաճելու մի քանի ձևեր կան։ Ձևերից մեկը հիմա որ մենք տեսնում ենք, Արցախը ուժով վերցրեցին։ Հիմա Հայաստանը հայաթափվում է այս ձևով։ Եվ դրան նպաստում է օրվա իշխանությունը, այսինքն նա կատարում է այն, ինչ Ադրբեջանի, Թուրքիայի իր պապաները, շեֆերը կատարում են։ Ասում են բանակցություններ Փաշինյանի, Ալիևի միջև, ինչ բանակցություններ։ Ալիևը կապսոսած է վրա անգամ թքի, հարբեցող ծաղրած ու ասող մարդը դիմացինին ոնց կարա հարգի։ Թրամփն էլ կապիկա վարժեցնում, ասում են ընկերներ են իրանք։ Կապիկա վարժեցնում էլի, ընկերներ են ասում իրանք։ Դրա վրա թքում ասում է ծաղրածու, հարբեցող, զվարճանում ասում է, էս էլ պետք է բերում եմ ադրբեջանցի, մի հատ էս էլ կտաս, մի հատ խելոք էս էլ կփոխես, հռչակագրից էլ կհրաժարվես, համանadrությունից էլ կհրաժարվես, մի հատ խելոք։
Մի հատ խելոք, վազելով ասում կանես։ Եվ հետևաբար օրվա իշխանությունները անում են այն, որով Հայաստանը աշճանաբար հայաթափվում է։ Սա հələ որ դանդաղ գործընթաց է։ Բա որ իրավիճակ ստեղծվեց եւ Ադրբեջանը իրականացրեց այն քայլերը, ինչ ժամանակին հрьяաները Իսրայելի պետության ստեղծումից հետո օրինակ վերցեցին Հորդանանի արմենիան ափը, ոնց վերցեցին։ Այդ պետության այլ պետության տարածք եկան հрья վերաբնակները, ասին մենք էլ ենք ստեղ ապրում։ Դե բնականաբար արաբները դիմադրեցին, պաղեստինցիները հիմնականում դիմադրեցին, ասին չէ, մերն է։ Ընդ որում գալիս են այդ վերաբնակները զենքով։ Մի պահ արաբների դիմադրությունը մեծացավ, մեկ էլ այս վերաբնակ հрьяաների հետևից ով մտավ, բանակը, ցախալը, տանկերով, ինքնաթիռներով, ուղաթիռներով։ Տեսա որ ադրբեջանցիներին կբերի 50 ավտոբուս հետևից գա։ Հետո կողքից են գալու արջևից, ինչ խնդիր ունեն ադրբեջանցիները։ Այսինքն ես ինչ եմ ասում, այս փափուկ բարձը, որ դնում է մեր ժողովրդի, քաղաքացիների, քաղաքական ուժերի գլխի տակ, ինձ համար անընկալելի է։ Իսկ ակնհայտ է, չէ՞ վտանգը։ Ես նորից եմ ասում, մարդը ինքը կենթանի է, ուղղակի ասուն է, կենթանին անասուն։ Վտանգը արյուծը երիտասարդ ու ուժով լեցուն կենթանիների թակավոր հիվանդանում է, տեսողություն, լսողություն, հոտառություն, կորում է։ Եվ զոհա ինքը շնագայլերին գալիս են, ինքը չէ հասկանում, որ արդեն եկել են իր վրա, որտեղ ոչ տեսնում է, ոչ լսում է։ Հիմա մեր բանականությունը իսկ այդ բնազդային կենթանիների մեր բանականությունն է, իրավիճակը գնահատել, հետևություններ անել, ըստ այդմ հակաքայլեր։ Մենք նայում ենք չկա, լավ պատրանք են ստեղծում։ Գիտեք ինչի է նմանվում, այն ոչխարին, որ տանում են մորթելու, խոտը բերանին, ոչխարը խոտը տանում են արդեն հեսա պիտի մորթեն, հələ ինքը խոտ է ուտում։ Իսկ ինքը չել գիտակցում որ է տայել են մորթելու։ Հիմա ասում են, ինձ ասում են, Նապետյան ասում են, գույները խտացնում, հարգելիներս ասում, ես ոչ մի գույն չեմ խտացնում։ Ալևը հստակ ասել է 300,000-ը գալու են, այդ 1 միլիոն է, 300,000-ը 88-91 թիվ է։ Ինչն է խանգարում ընդդիմությանը, որ դարձնեն օրակարգ, ասեն 500,000-ը, 600,000-ը պիտի հետ գնա Ադրբեջան։ Ինչն է խանգարում ընդդիմությանը։ Այդ ընդդիմությունը։ Օրենա չէ Սումգայիթի, Ջարդե, Բաքվի, Կիրովաբադի, ուր այդ հայությունը, ինչի չեն ասում դրա մասին։ Հիմա իշխանությունների առավելությունը ինչու՞մ է կայանում ընդդիմության հանդեպ։ Ամբողջ օրը իշխանությունների դրած տեղեկատվական օրակարգն է սպասարկում եւ ընդդիմությունը։ Սպասարկումը այդ թեմայով է խոսում։ Ասենք ընդդիմությունը կարող էր 88 թվի Բաքվի, Սումգայիթի, Կիրովաբադի ջարդերի մասին ցեղասպանություն, նամակներով հեղեղել դեսպանատներ, ՄԱԿ-ի գրասենյակներ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրներ։ Ես այս վերջերս մի երկու ամբողջ օրը պաստառները բռնած, ասեք 500,000-ը պիտի վերադառնա Ադրբեջան, 500,000-ը պիտի վերադառնա Ադրբեջան, 500,000-ը պիտի վերադառնա, 500,000-ը մինչև դուք էլ եսի ինչ լինեք, արեք։ Հաջորդ տեղեկատվական օրակարգը մեր եկեղեցու բարձրաստիճան հոգևորականների հանդեպ ապօրինություններ ածին։ Իրենց համար իսկապես գլխացավ է եկեղեցու լավագույն կառավարիչներից մեկը։ Դիվանապետի Արշակ Սրբազան։ Հիմա ապացուցվել է, որ Արշակ Սրբազանի վերաբերյալ տեսանյութը կեղծ է։ Ավելին կորել է 2018 թվականի այն պլանը, որը իբր գցել են մեկի գրպանը։ Քննիչները կարող է ուռել են ու թռել են։ Չկա դա, այսինքն իրեղեն ապացույց։ Կա օրակարգում այդ հարցը, պարոն։ Դուք տեսնում եք, որ 3-4 ընդդիմադիր ընդ թիթեր բռնող ինչ որ ուժեր են եկել հրապարակ։ Օրակարգ դարձել են այս 3 օրա։ Հարց եկեք գնանք միասին մտնենք Վարշավիրանոց, խանութ, չգիտեմ ուր հարցնենք։ Դուք տեղյակ եք Արշակ Սրբազանին ձերբակալ, կասեն չէ։ Դուք տեղյակ եք, որ կեղծ sense, կասեն չէ։ Դարձել են այդ օրակարգ։ Չկա ուր։ Հիմա պետք է խեղդեին այդ թեմա, ասես սրիկա տականք, շուտ արա ազատ արձակի Արշակ Սրբազանին։ Այսինքն պարոն Նահապետյան, շատ կոնկրետ ես Բագրատ Սրբազանին եմ նայում, Արշակ Սրբազանը, ասենք այս մարդը խոշտանգում է, չէ՞։ Մեր աչքի առջև այս հոգևորականների դա խոշտանգում չի, բա որ վեհապար հորնել մի հատ էլ ասում են տարեք քնչական հարցակնության, բա դա ի՞նչ է, հա։ Բան են էլ իրանց համար մի հատ շարքային, չգիտեմ եսի ինչեր են, տարել է նշանակել է այնտեղ, իրա ստի կեղծիքի այլանդակության տարածած այլանդակ, բա դու քո էջում գրում էիր քերակին, չգիտեմ, դե մատ էլ գլուխդ պատոտուն դու ներողություն խնդրի։ Մատ ներթո ներողություն խնդրի, չէ՞ իրա ստեր այլանդակություն տարածելու։ Դա տանը որոշում է կայացնում մի երկու թմրամոլ պաշտոնատար անց կա,
ասում եմ դի ներողություն խնդրես, ասում եմ նա ով է որ ես Էդգար Ղազյանին որ մեկը այդպես ուռած բաներ առյուծեր կդե գլուխդ կջարդեմ ականջդ կկտրեմ դատանը որոշում կայացես ներողություն սմենով որ ես ներողություն խնդրեմ պանյատկով են հիմա ասածս ինչ է հաջորդ օրակարգը Արեմեծյան Ադրբեջան քանիցս ասել եմ 2011 թվականից Ադրբեջանի ներկայիս ղեկավարությունը իրավական պատմական փաստաթղթերի հենքի վրա ստեղծել է մոտիվացիոն հսկայական բազա 2011 թվականին ասում Վատիկանի փակ գաղտնի արխիվների մուտք ունենալու թույլտվություն է ստացել Գիտությունների ազգային ակադեմիան առաջին միայն 2011-ին 1000 էջանոց 40 փաստաթուղթ Սեֆյանների ժառանգության 1502-1736 իրանական շահերի ժամանակ հարաբերություն ա եղել այդ Պարսկաստանի եւ Վատիկանի միջև Հիմա Ալիևը գիտական մակարդակով հիմնավորում է որ Սեֆյանների ժառանգության իրավակ քաղաքական ժառանգորդը դա Ադրբեջանն է թեև Սեֆյանների ժամանակ մայրաքաղաքը եղել է Պարսկաստանի Թավրիզը կամ Սպահանը բայց ասում է չէ մենք ենք Ինչի համար է այս հողը նախապատրաստում որ բոլոր այն տարածքները որտեղ ադրբեջանական զինուժը պետք է մտնի վերցնի ինք ասի իմ պապերի հայրենիքն է եղել մենք ենք ստեղ իշխել Այդ թվում նաև Հայաստան Երբ որ Ալիևը ասում էր Դերբենտը ադրբեջանական քաղաք է բոլորը հեգնում են ասում ես գիժով է ասում հարգելիներս գիժ չի մի հատ նայեք Դերբենտը երբ ում ժամանակ ումն է եղել Պարզվում է որ այո Սեֆյանների շահերի ժամանակ Դերբենտը եղել է այդ կայսրության մաս Այդ նույն Սեֆյանների ժամանակ էր 1602-1604 թ որ ստեղ հայերին քշեցին տարան Պարսկաստան Պարսկաստանից ստեղ վերեցին ազերիներին որ Ալիևը ասում է մենք ենք ստեղ եղել հայտ չեղել այդ վերած հայրն ազերիներն են ասածս ինչ է որ Արեմեծյան Ադրբեջան խոսույթը ինքը մի սուարուն առել Մակում ներկայություն ունի ուրեմն Ադրբեջանի օրենսդիր մարմնում падգամավորների խումբ կա ֆինանսավորումը կա պահանջները կա բնակավայրերի բաժանումը կա 100,000-ավոր մարդիկ պատրաստական գալ Հայաստան Հույս մարդիկ ընդեղ ինչա բան ու գործ թողած կապիկություն են անում Հայաստանի իշխանություններին ման չէ այն մարդիկ հող են նախապատրաստում որ պահին հրամանը լինի գալու են Հայաստան գալու են Երևան են մտնելու Իսկ ինչի օրակարգում չկա Սումգայիթի Բաքվի Կիրովաբադի հա Ինչքան 500-600,000 հայերի վերադարձի հարցը ինչի չկա Այդ հարցը ճիշտ է բայց բանան բերանը բացած չգիտեմ խոսում է զվարճանում է երջանկանում ասում է շնորհակալություն Ալենել ասում է պետք է իրար շնորհավորեք Արցախից ազատագրվել եք շնորհավորեք Ալիևը պատրաստում է այսքան ադրբեջանցի բերել չէ՞ դա նշանակում շնորհավորեք 10,000 զոհերի համար շնորհավորեք 10,000 բաների հաշմանդամների համար շնորհավորեք Սյունիքը հանձնելու համար շնորհավորեք ատոմակայանը փակելը շնորհավորեք որ դուք դի մեռնեք ու Հայաստան չլինի Մեծ հաշով այն ինչ որ արվում է օրվա իշխանությունների ձեռամբ իրենցից իրենց արածի իրավական առումով պահանջատերը պետություն ալնելու չկա Հայաստանի Հանրապետություն չկա պահանջատեր եւ պատական չի սրանք որ ասում են այս հանրապետությունը վատ հանրապետություն է մենք թազա հանրապետություն ենք սարքելու փակելու են այս հանրապետությունը որ իրանցից որևիցե պետական հաստատություն չասի այս հարացի համար քեզ ծմահա կամ պատերազմի օրենքներով պատի տակ կանգնացնում գնդակարգում են քեզ ու ընտանիքիդ անդամներին որտեղ իրանք մասնակից են եղել այդ ամեն ինչ նորից եմ ասում այսօր մեր գլխին դամոկեն սուրա մազից կախած սուրա եւ արդյոք համարժեք է լավ ես մեր երկրի քաղաքացիներին այդքան չեմ ուզում քաղաքացիներին պիտի բացատրեն մասնագետները հասարակական քաղաքական կառույցները, նրանց ղեկավարները, փորձագետները, այսինքն միտքը ժողովրդի ինքը պետք է դա քաղաքացուն, բայց երբ որ ես նայում եմ առանձնապես չկա։ Ես միշտ զուգահեռում եմ հունիսի 7-ը Սարդարաբադի հետ։ Ինչու՞։ Շատ տրիվիալ եւ շատ պարզ։ 1918 թվականին թուրքական հատուկ նշանակության 3 դիվիզիա եթե մտնում էր Հայաստան չկան ընդհանրապես գոյություն չէր ունենալու։ Ու վերջ թեման փակվում էր։ Հիմա Սարդարաբադում մահու կենաց կռիվ էր։ Արամ Մանուկյանը գնա վեապարին համոզի, որ քանի որ թուրքերը կարող են մտնեն, գնա Սևանի կղզի, առայժմ եկեղեցու գանձերը հոգևորականներով այնտեղ տար։ Մինչև տեսնենք ստեղ ինչ ալնում, պատասխանը։ Եվ եկեղեցին Սարդարաբադի իրական ոգեշնչողն ու հաղթողը եղել է մեր կաթողիկոսը
Զանգեր հնչեցեց, ասեց, եթե չեք պաշտպանում, ես եմ իմ եկեղեցուն, գանձերը պաշտպանում ենք, մնում ենք։ Հիմա ինչ զուգահեռ եմ բերում, Արամ Մանուկյանը այսօր Դաշնակցության հայաստանյան բյուրոյի շենք կա։ Այդ շենքի դիմացը երկրորդ հարկի պատուհանից Սարդարաբադի կռվից մի քանի օր առաջ ելույթ ա ունենում։ Այդ ժողովրդի մեջից ժողովրդին ասում դի գնանք կռվենք, մահու կենաց կռիվ ա, ուրիշ տարբերակ չկա։ Մի քանի հոգի Որտեղ հակառակ կոչեր են անում, ինչ կռվել, այնտեղ մեր եղբայրներն են բան։ Ինչ են անում այդ մի քանեքում, տեղում սատկացնում են։ Ու վերջ, այսինքն ով դասալիք է, ով պաշտպանվելու ունակ ժողովրդին փորձում է պաշտպանվելուց հետ կանգնացնել, այո, պիտի սատկացնեն։ Պատերազմի օրենքներ։ Հիմա 18 թվականի Սարդարաբադի կռիվը մենք հաղթեցինք, որտեղ թուրքը գալիս էր ստեղ մեզ վերացնել։ Այսինքն այդ ընկալումն էր, որ մարդկանց անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ կրոնական ընկալումներից մարդիկ ելան կռվեցին։ Այդ թվում նաև ռուսները հրետանին ամբողջ ռուսական սպայակազմներ, այդ թվում Արցախից հատուկ գունդ կար եւ այլն։ Հիմա նայում ենք, այսօր ակնհայտ է, չէ՞ որ Հայաստանի ամեն ինչը տրվում է Թուրքիային։ Կարծում եմ, եթե 2 տարի առաջ Անժելա, ես ասում էի, ասում են, դա ինչ հիմնավորում, ախրելը ոնց է։ Հիմա ակնհայտ է, որ տալիս են Գազն էլ շուտով ռուսական գազը պետք է անջատեն, ադրբեջանական գազի ասեղի վրա են մեզ նստացնելու։ Եվ հիմա նույն ծրագիրն է, Թուրքիան, Ադրբեջանը գալիս են Հայաստան, որ ինչ անեն, որ մենք լավ ապրենք, իրանք գիշերը քնում, առավոտը զարթնում են, մտածում են, թե Հայաստանի քաղաքացին ինչքան բարեկեցիկ դա ապրի, ով որ տենց ասում է, իսկ իշխանությունների որոշ ներկայացուցիչներ ասում են, դեգեներատին պիտի տանես Ավանի գժանոց կամ էլ նարկոդիսպանսեր։ Հիմա ասածս ինչա Հայաստանից հայերը պիտի դուրս գան, դուրս գալու տարբեր ձևեր կա, և այդ ճակատամարտը Սարդարաբադի, այս տարի հունիսի 7-ն է, ով չի գնում, ես տենց եմ գնահատում, ոնց ուզում են ընկալեն, ով չի գնում ընտրատեղամաս, ինքը դասալիք է, այն տրամաբանության ոնց որ 18 թվին ով ստորություն անում գիտի որ չի անցնելու իր թեկնածուն իրանց ուժերը դնում են որ ընդդիմությունից ձայներ տանեն մասնատելու համար էլի սրիկաներ են ծառայում են Թուրքին ինչ բաներ ուզում եք ասեք իբրև թե սրա համար մենք անցնելու ենք չգիտեն հարցումներ կամ բան կամ միջև այդ ուրիշ ընտրություններ են տեղի ունեցել գիտեք չէ դուք ինչքան ձայներ ունեք մոտավորապես եթե մասնակցում եք զուտ նրա համար որ ձայներ փոշիացնել ավելի մեծ սրիկաներ եք Ուրեմն ես ասում եմ հետևյալը ընդդիմությունը բոլոր թևերը ովքեր որ անկեղծ խնդիր են դրել իշխանապողության հոգեվիճակի առումով համարժեք չեն այն իրավիճակին որի մեջ գտնվում են Սարդարաբադային չէ հոգեվիճակը հունիսի 7-ը մեր լինել չլինելու բանա ընտրությունն է եթե 18-ին Սարդարաբադում զենքով են կանգնած այսօր այդ կռիվը Սարդարաբադի հունիսի 7-ին քվեատուփերի եւ հետընտրական գործընթացների մեջ է ժողովրդին ընդդիմությունը պետք է պատրաստի հոգեվիճակի առումով բերի դրան որ մարդիկ տներից դուրս գան ոչ չեն ասում զենքը վերցու գնա կռիվ արա զոհվի կամ վիրավորվի ասում են ընդհանրապես պետք է գնաս ընդհանուր տեղամաս գնա ընդհանուր տեղամաս ես վստահաբար եմ ասում 60-70-80% ընտրությունների մասնակցությունը այդ նշանակում է որ ուղղակի Փաշինյանը չել մնալու քվեները հաշվի Պարոն Ապետյան, եթե մենք ամիսներ առաջ ասեինք, որ ամեն ինչ անում են մեր էներգետիկ համակարգը միացնեն թուրքերի, կասեն դե գնացիկ չէ, Հայաստանը կարող է կապվել Բաքվին եւ Անկարայի էներգետիկ համակարգի հետ։ Հայտարարել է Թուրքիայի էներգիայի եւ բնական պաշարների նախարար, եսիմ ինչ Բայրակ Թարը, հա, ըստ էության ըստ էության կարգավորումը ենթադրում է տնտեսական հարաբերությունների արդիականություն, մենք կարող ենք զարգացման, ասենք, էլ ոնց մի հատ են նկարը դիրել, էլ ոնց բացատրեն, որ ջնջելու ենք ձեզ։ Ես նաև ուրիշ բան ասեմ, այդ որ ասում են Հայաստանը էներգետիկ առումով, գազի առումով եւ այլն ամբողջովին Թուրքիային, Ադրբեջանը։ Այ այս վիճակում ենք, պարոն Ապետյան։ Տրոյական ձիով, այսա բերում է Նիկոլը։ Ահա ապա շրջափակված ենք հայեր Ամերիկայի հագուստը հագել է Թրամփի լոզունգներով սիրուն եկավ այսա բերում է ընդ որում բան չի մնացել եթե հանկարծ ընտրություններին որոշեք որ բան է հա ինչ անենք ընդ որում ես ասեմ ձեզ որ պահին մեր ժողովրդի հոգեվիճակը փոխվեց վստահաբար եմ ասում Նիկոլենք ոչինչ չեն կարող անել իր իրավապահ համակարգը պատժիչ գործողություններ անող կրիմինալը
իրանց փողերը, Եվրամիությունն ու Միացյալ Նահանգները ոչինչ չեն կարող անել։ Եթե մարդկանց մեջ իրանց ներսում զանգերը հնչեց, որ սա լինելիության կռիվ է։ Հունիսի 7-ը մենք ստեղ լինելու ենք, հունիսի 8-ից հետո ստեղ ապրելու ենք, թե չէ։ Ընդ որում ասեմ, այս որ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ է Հայաստանը ամեն ինչով ինտեգրվում, ով ասում, որ այս տարածքում պետք է հայ ապրի, հայելի են ինտեգրում։ Հետո ադրբեջանցիները գալու են ստեղ, պետք է ապրեն, պետք է հոսանքի աղբյուր ունենան, ջետ պետք է ունենան, օրինակ։ Այս ամեն ինչը ինտեգրելու են Ադրբեջանին, Թուրքիային։ Որտեղ մենք երկու կարևոր բան, երեք էլ մեկի հետ խոսում ենք, մեկ էլ ասում է, դե հենա առաջ էլ են էլի թուրքերի հետ ապրել։ Ես չգիտեմ քանի հազար անգամ սա ասվել է։ Ինչ էր գոյություն էր 70 տարի, ինչ սովետական միություն, ճիշտ է։ Ինչ էր քարոզում ինտերնացիոնալ բարեկամություն եւ այլն եւ այլն։ Որտեղ որ մի քիչ թուլանում էր։ Սովետական միությունը որտեղ հենց որ 85-ից սկսեց թուլանալ, չէ՞, 85-86։ 85-ից։ Ինչ եղավ 89-ի սկզբին։ Երբ որ սովետական միությունը մի քիչ թուլացավ, ընդ որում 70 տարի շարունակ բոլորի ուղեղների մեջ ինչ էին մտցրել եղբայրական ադրբեջանցին, եղբայր բանը ուզբեկը, եղբայր ադրբեջանցին, եղբայր ռուսը, չգիտեմ ինչ է։ Ինչ արեցին մեզ այդ 89-ին։ Այսա օրերը մոտենում է։ Ինչ արեցին։ Բաքու Սումգայիթ, Բաքու Սումգայիթ, բան։ Հիմա դուք հասկացաք, հիմա երբ որ քեզ բնաջնջելու են այստեղ Երևանում, մորթելու են, ով է պաշտպանելու, ով։ Ռուսաստանը դուք ասում եք ձեր թշնամին է, ով է պաշտպանելու, հարց, շատ պրիմիտիվ, պարզունակ հարց, ով է պաշտպանելու, ում եք զանգահարելու, երբ որ գան, մեզ այստեղից վռնդեն կամ սպանեն կամ շպրտեն կամ չգիտեմ, ում եք զանգահարելու, Էրդողանին։ Չկա զանգ, չկա։ Թրամփին, որ Թրամփին զանգեն ինչ ասելու։ Այն ինչ որ Տրամպը ասեց 2019 թվականին, երբ որ քրդերը մի գիշերվա մեջ Սիրիայում զարթնեցին, տեսան ամերիկյան հրանգիչները, տեխնիկան եւ այն ստորաբաժանումները, որոնք Սիրիայի քրդերին մարզում էին, որ Սիրիայում քրդեր ունենային ինքնավարություն, դուրս են գալիս, ասին իսկ Աֆղանստանում ասին ուր է գնում, ասաց այդպես է։ Ես հորդորում եմ ձեզ 2015 թվականին այն ժամանակ էլ էր ԱՄՆ նախագահը Տրամպը եւ իր անվտանգության գծող խորհրդական Պոմպեոն էր։ Բացեք հայտարարությունը նայեք, այդ ոնց որ օրը ցերեկով թքեն քրդերի երեսին։ Քրդերը զարմացած ասին ոնց թուրքական տանկեր, իքանթերներ, ուղղաթիռներ գալիս են, մենք ընդհանրեն ավտոմատներ ունենք, այդ ավտոմատները ոնց են այդ տեխնիկայի դեմ կռվելու։ Եվ պատասխանները բացեք ինչ հեգնախառն։ Հիմա տենց էլ է պատահում, ես վերջերս էլ իդեպ այն տերորիստին, որը որ համատարած հետախուզման մեջ էր մեծ գումարներ են գլխի համար խոստացել Սիրիայի նախագահի աթոռին անստած եւ այդ անձը հիմա քրդերին ասում է համաձայնեք որպեսզի զինաթափվեք եւ քրդերը հիմա զինաթափվում են իսկ զինաթափումից հետո ինչա սпасելու քրդերին այն ինչ որ եղավ 1915 թվականին մեր հայրենիքում Իդեպ միջև զինաթափելն են ցեղասպանում, այնպես չի որ Հիմա դե ավելի լավ է զինաթափեց Ամերիկան ասում է ես գարանտեմ զինաթափենք ոչ ոք չի լինի հերթով կտանենք կոտորենք կբռնաբարենք թալանենք կոտորենք ոչ ոք չի լինի Հիմա այն վիճակը որի մեջ մենք ենք գտնում իսկապես այս նկարը բավական խորհրդանշական նկար էր եւ այդ տրոյական ձին տրոյական ձին Հասոն Նիկոլը մտցնում է Հայաստան Հետո ինքը թռնելու է, թե հետո իրան ինչ կանեն, ոնց կանեն, հաստատ իրա բոսերը իրան սաղ չեն թողի, կտոր են անելու, իրան էլ իրա բանի զուգընկերոջներն էլ երեխեքին էլ, ու թեման կփակվի, այն փողերն էլ որ տարել լափել են միտեղ պահել են, այդ փողերն էլ ոնց որ Բերեզովսկու փողերը Բրիտանիայում հարյուրավոր միլիոնավոր դոլարներ, իրան կախեցին, փողերն վերցեցին ու թեման փակվեց։ Այսինքն այդ տխմար կարող է մտածում ես, այդ մեր բանկերում դա քո փողն է, դա մեր փողն է։ Մեր բանկում մեր փողն է, ոչ թե քո փողը։ Հիմա ես ինչ եմ ասում։ Լավ, իշխանություն կոչեցյալը անում է իր սև գործը։ Հեսի տեսանելի է, անկալելի է։ Ժողովուրդը զինվոր է, ժողովրդին կազմակերպես, միտքը տաս, մոտիվացիան տաս, ինքը պատրաստ է կռվել։ Բան նրանք ովքեր որ այս ամեն ինչը պիտի տան, կազմակերպեն, բացատրեն։ Հիմա համարժեք է, ես օրինակ քարոզչությանը նայում եմ այսօր, բոլոր, ասենք այսպես, հիմնականում բոլոր ուժերի որոշ բացառություններ մի կողմ դնում հիմնականում դասական քարոզչությունը ոնց որ ասենք Շվեյցարիայում ընտրություններ են գնում հանգիստ տնտեսական զարգացում երկիր չեն կորցրել
բան արտագաղթ չկա, չկա, ոչինչ չկա, սահմանների դատարկում չկա, Թուրքիան չի մտել, չկա, ոչ մի այդքան գերիներ չունեն, ոչ մի բան չկա։ Մարդ չենք ունեցել, Բարձունքների վրա թուրքական ստորաբաժանումները չեն, ադրբեջանական։ Կոշակները վաղուց կառավարվել են։ Իրանք չեն զիվում, կործանիչներ իրանք չեն գնում, հա, վերջին սերունդ եւ այլն։ Ոնց որ Շվեյցարիայում ընտրություն լինի։ Իդեպ այս հոգեվիճակն էր, ես հիմա ուզում եմ զուգահեռեմ, երբ որ ես 2019-ի դեկտեմբերին գնացի Արցախ։ Այնտեղ նախագահական ընտրություններ է սպասում։ Իմ գնահատմամբ եւ դա աստված ես սխալվեի, բայց ինչեւ է ճիշտ դուրս եկա։ Այս ասի 20-ի աշնանը պատերազմա։ Պիտի լինի մարդ, ընտրվի մարդ, որը երկիրը բերի տոտալ ինքնապաշտպանություն։ Ես դրա համար եմ գնացել եւ տեխնացուներից մեկի Վիտալի Բալասանյանը շտաբում է։ Մարդկանց հետ հանդիպում խոսում ենք, մարդիկ ընկալում չունեն, որ իրանց երկիրը սկզբունքորեն վաղը կարող է լրջագույն հարձակման ենթարկվի։ Նույն վիճակը հիմա Հայաստանում է։ Ավելին ասեմ, 44 օրից հետո, երբ որ մի քանի անգամ ես գնացի Արցախ, հանդիպում էի նաև այնտեղ պատասխանատու անձանց տարբեր ոլորտների։ Ասում են ժողովուրդ, ասում է, դուք չեք պատրաստում մեծ ճակատամարտին հաջորդ։ Ադրբեջանը զորքով գալու է նորից, չեք պատրաստվում։ Պատրաստվելու համար ես գոնե որպես տարական գիտելիք ունեցող մարդ զինվորական տեսնում եմ, որ այդ բաները չի արվում։ Հիմա ինձ ասում են ոնց դե չի լինի այդպես չի։ Ասում հարգելիս իս որ եղավ ինչ եք անելու։ Ասի քանի որ անպատրաստ եք, եկեք ձեզ ես մի խորհուրդ տամ, որը կարող է նույնիսկ ձեզ վիրավորի։ Ասի ձեր եղած չեղած ինչ ունեք, չունեք, մարդիկ կան այդ խոսակցության ներկա են եղել, նույնիսկ ինձ այդպես բան են անում, ցավոտ կսմիտներ են անում ես մտքից։ Ասում է տարածքը լքելու երկու ձև կա, մեկը կոչվում է նահանջ, մյուսը կոչվում է փախուստ։ Ասում է քանի դեռ հնարավորություն կա, այս տարածքում ժողովրդով, ունեցվածքով, գերեզմաններով, չգիտեմ, ինչ կա չկա, գործարաններով սաղ քանդում եք, գալիս եք Հայաստան, ինձ ասում ես չես ասում, Նահապետյան։ Ասում է դի կոչվում է նահանջ։ Իսկ եթե Ադրբեջանը հարձակվեց, մենք կռիվ տվեցինք, բայց պատրաստ չենք Ադրբեջանի այդ հարձակումը կանխարգելելու, դա կոչվելու է փախուստ։ Փախուստի ժամանակ մազապուրց, ով փախավ, ինչքան զոհվեց, ոնց զոհվեց, ասի էլ չեք կարող հաշվել։ Այդ ժամանակ ընդհանրապես փախնելու եք։ Ասի ես ձեզ առաջարկում եմ նահանջ։ Մեկը որտեվ դուք տոտալ ինքնապաշտպանության չեք գնում։ Եվ այդ փաստը ես տեսնում եմ, չէ։ Հիմա Հայաստանը ես կարող եմ հիմա իմ ասածը մի քիչ աբսուրդի ժանրից լինի, ասեմ ես չասում, ես ինչ քույները խտասները, ես ոնց ասում։ Ասում եմ, եթե մեր ժողովուրդը այսօր չի գնահատում, որ մենք մեր երկիրը այդ մեծ վտանգների առաջ է, իսկ այդ մեծ վտանգների առաջ առանց գույները խտասնելու։ Ես էլ ասում եմ, ժողովուրդ ջան, կարող է պատահի 2 միլիոն մարդ մեր եղած չեղածով այս երկրից դուրս գանք, բայց 2 միլիոն մարդ դուրս գալուց ուր պիտի գնանք։ Իրանի ճանապարհը փակվեց, Ռուսաստան պիտի գնաս Վրաստանով, մարնելու ադրբեջանցիք սպասում են մեզ։ Սերձեշտի պրիվետ։ Ոնց է լինում, որ դու անդադի թքես Ռուսաստանի վրա, Ռուսաստանը գրկաբաց քեզ։ Կամ էլ հələ հարց է, Երջանկությունից ճախրում եք Թրամփը, չգիտեմ ինչ է ասել, լավ է, բացա այն ձեր սրիկաներից մեկն է Խարատյանը։ Ես ապշած եմ ուղղակի այդ ընտանիքում ոնց է ծնվել, կամ էլ ապշած եմ Տիկին Խարատյանի վրա, որ այդ ով են, այդ ովքեր են, այդ ինչ են։ Իմիջիայլոց անկեղծորեն խոստովանեց, որ ժամանակին Ամերիկայից ասել են, որ արագացրեք, թող դատարկեն Արցախը։ Չէ, այդ մենք գիտենք, Արսենը նոր բան չի ասել, բայց այդտեղ վտանգավորը գիտեք որն է։ Հիմա ինքը մտնում է Նիկոլին թունդ ընդդիմադիր։ Ինչ եք ասում։ Հա, ինչ եք ասում։ Ինչ եք ասում։ Բայց տեսեք, պարոն Նահապետյան, երկու կարևոր բան եմ ուզում առանձնացնել եւ օրինակ էլի մեր արչեւ հայ առաքելական եկեղեցի վեհապար հոր գլխավորությամբ եւ առաջնորդությամբ ավելի ճիշտ եւ մեր բացառիկ սրբազանները եւ ինչու միայն սրբազանները եւ հիացմունքս ուղակի մեր քահանաներին եւ հոգեվորականներին են ովքեր որ քանի ամիս է այսպես ամուր կանգնած են པարզ է չէ ինչ են անում փորձում են կաշառել փորձում են վախեցնել փորձում են չգիտեմ ինչ ասես անում են բայց կանգնած են կարող է հիմա ինձ եւ պարոն Նահապետյանին ասեն գրեք ասեք վաղը չեմ այսօր բա դուք ասում էիք հայ առաքելական եկեղեցին կայուն է դիմադրում է կաթողիկոսը փաստ է չէ պարոն Նահապետյան այնտեղ որտեղ որ Նիկոլը տեսնում է դիմադրություն չէ
այնուամենայնիվ ինչ որ զիջումների գնում է եւ տեսեք չի կարողանում իր վերջնանպատակին հասնել, ճիշտ է։ Դու փաստ է։ Փաստ է, արձանագրում ենք որ փաստ է։ Հետեւաբար, եթե կուսակցությունները կլինեն, չգիտեմ, անհատներ կլինեն, եթե պատրաստ։ Ես կարծում եմ այդ գիտակցումը ունի եւ Բագրատ Սրբազանը, եւ Միքայել Սրբազանը, եւ Արշակ Սրբազանը։ Դուք կարծում եք այս այլանդակությունները, որ տարածեցին Արշակ Սրբազանի հետ, ցույց չէին տվել, սրանով չէին սպառնացել Արշակ Սրբազանին։ Դուք վստահ չեք, վստահ չեք, որ նույն կերպ նաեւ սպառնացել են Միքայել Սրբազանը։ Դուք վստահ չեք, ինչ էին արել, վեհապար որ հետ ինչ էին անում, եղբայրը կալանավորված է, եղբոր տղան կալանավորված է, քրոջ տղան շարունակում է տնային կալանքը, բայց շարունակում են կալանավորվածը, խոշտանգում էին իրեն։ Բա ո՞նց է դիմադրում։ Չէ, բա ո՞նց է դա։ Բա սա օրինակ է, չէ։ Այսինքն սա բան է ընդդիմությանը, որ տեսեք, որտեղ որ ռեալ գիտակցում կա, չէ, որ վստահ եք, չէ, որ հոգեվորականները ինչ գիտեն, պարոն Նապետյան, որ հետևը վերջ չէ, հետև չկա, էսա։ Չկա, այդտեղ ճանապարհ չկա, տեղ չկա գնալու։ Սա է մեր մայր տաճարն է, հայ առաքելական երկիրը տեղ չկա։ Այսինքն Սևանի կղզի չեն գնում, ոնց որ 1918-ին կաթողացած չէ, մնում են Կեչմիածի։ Իրենք իրենց տեղում են, չէ։ Հիմա մնում են քաղաքական շատ ճիշտ է, այսինքն երբ որ քաղաքական ուժերը գնաց, ընդդես մի եկեղեցի էլ արդեն բանը շոու չի սարքում, հիստերիա չի անում, ես գնում եմ, էй ջանդամա գնաց, գնացել է Սևանի, որ ինչ էր։ Եկեղեցիներից մեկը։ Սրբոց հրեշտակապետած եկեղեցին գնացել է այնտեղ հնչել է կաթողիկոսի Այո, արմեն ինչ կարգով արել է ինքն է կակ միլինկի այդտեղ բան մեջը բան փրփրել է երևի։ Շատ ճիշտ բան ասեցիք, եկեղեցին ուրեմն Սարդարապետի ժամանակ կանգնած, հիմա կանգնած է, ահա, ուր են քաղաքական ուժերը։ Ահա։ Հաստատ չկա։ Սա օրինակ է, որ տեսեք, որ չասեք դե ինչ պիտի անեն, գիտակցություն, թե կարող է ինչ որ մեկը Արշակ Սրբազանից կամ Բագրատը, տեսեք հələ մի հատ ինչ անհատներ են, ինչ երևի, ինչ է։ Մի հատ զուգահեռ նաև հələ տեսեք Բաքվի բանտում գտնվող։ Ես երեք կարդում էի նորից Ռուբեն Վարդանյանի գրառումը, տեսեք հələ ինչի միջով են անցնում, այդ ես չգիտեմ, արդեն իրանք լրիվ ուրիշ տարածքում են։ Բա ունենք չէ այդպիսիք, բա ո՞նց է այդ Բաքվի բանտից այդ դիմադրությունը կա։ Որ չգիտեմ, որ ոնց երևակայից չես պատկերացնի թե ինչ են անում, չէ՞։ Աստորեն մարդը գերության մեջ ավելին է անում, քան այստեղ ազատության մեջ հազարները։ Դե ուրեմն վերջնական ամեն ինչ բան չի, չէ՞ որ գերության մեջ այնտեղ դեռ այսպես թե այնպես դա դիմադրություն է, չէ՞, որտեղ ամեն անգամ եթե ցանկացած նորմալ հայ տեսնում է, ես ուղղակի մի բան գիտեմ, եթե նորմալ մարդ եմ ասում, նորմալ հայը տեսնելով Բաքվի բանտում են եւ դրանից հետո կարողանում է Նիկոլ Պաշտպան, դուք մարդ էլ չեն իրանք։ Չի կարա դա կոչի մարդ ու ասի, ես գնում եմ, ասենք այն Վաղար Շապատյան անասունի անունը ինչ էր, որ հոր ազատագրած տարածքի հանձնողների հետ գնացել էր Քարոզա, ինչ էր Արգիշտի ինչ էր, հա։ Գնացել էր Քարոզար Շավերանում թուրքերի համար ձայն էր հավաքում։ Թուրքի համար ձայն հավաքող սրիկան։ Այստեղ գիտեք կարմիր գիծ է քաշվել, ուղղակի դրա մասին չի բարձրաձայնում կամ ընկալում չկա։ Այստեղ հայերն են ապրում, մեկ էլ թուրքի ծառաները, որոնց ես ասում թուրքի շուն, որտեղ հավաքական առումով Ադրբեջան-Թուրքիայի ընկալումը մեր ժողովուրդը մեկ բառով է դիտում։ Պետություն չի ասում, թուրք ասում, չէ՞։ Իսկ հավատարմության խորհրդանիշ կենթանին ով է, Անժելա, որը վստահաբար ցանկացածին որպես հավատարիմ ծառայում է մարդուն, օրինակ, շունը։ Հիմա օրվա իշխանությունները հավատարմորեն չեն ծառայում Ադրբեջանին եւ Թուրքիային։ Կարմիր գիծը քաշված է այստեղ հայերի եւ թուրքի հպատակների, թուրքի ծառաների միջև է։ Կռիվը տեղ է գնում։ Թուրքը հələ չի մտել Հայաստան, փաստացի, բայց թուրքը Հայաստանում այս մարդկանց ձեռով ավերում է։ Հո է նախապատրաստում, որ այո, այդ նկարով ոնց որ տրոյական ձին մտավ Տրոյա, հիմա նույն ձևով սրանք են մտնում։ Այդ հողը նախապատրաստում է Նիկոլը եւ իր քաղաքական խմբակը եւ իր համախոհները։ Հիմա այս կողմը, այս կարմիր գծի այս կողմը կոնսոլիդացիա չկա, կա Վեհապարը եկեղեցով իր հավատավոր նվիրած զավակներով սա կա, բայց պայքարը քաղաքական է։ Իհարկե։ Թեև հոգևոր դաշտում եկեղեցին հաղթում է, ակնհայտ է, բայց իր ամենակարևոր բաղադրիչը այս պայքարի քաղաքականը չկա։ Ընկալումներ կան, ձևակերպումներ կան, ելույթներ կան, բնական միակ ուժեղ հզոր կառույցներ էլի կայացած է Հայաստանում։ Այդ դրա մայել եկեղեցին միակ հզոր ուժեղ կա, աստորեն նախագահների ինստիտուտը կայացած չէր, մնացած կուսակցությունների ինստիտուտը ոչ մի բան կայացած չէր, հենց ընկած մանր-մուներ ինչ որ հարցեր են։ Ինչ էլ որ արվում է այսօր Հայաստանում դիմադրությունը գնում է անհատների մակարդակով, համակարգով չի գնում։ Եկեղեցին համակարգ է, ինստիտուտ է ինքը, ազգային ինստիտուտ։
Իսկ քաղաքական առումով համակարգ չի աշխատում, իշխանությունը ինքը եւս համակարգ է, իր դեմ համակարգ չկա։ Այդ համակարգը ստեղծելու պատասխանատվություն եւ առաքելություն ունեն կուսակցությունները, խոշոր կուսակցությունները, որոնք գիտակցում են այս վիճակը, որոնք պետք է իրար հետ նստեն, բանակցեն, գան ընդհանուր հայտարարի, Սարդարաբադի դրոշը բարձրացնեն, Սարդարաբադի երգը որպես մարդկանց ընտրատեղամաս, որտեվ այսօր կռվի տեղը ընտրատեղամասն է։ Եվ այդ մարդուն դու հոգեբանորեն պատրաստես, որ հունիսի 7-ին իր կռիվը, իր պապերի կռիվը 18 թվին 1900 զենքով էր, հիմա քո ընտրատեղամաս գնալն է, քվետալն է եւ քվետ պաշտպանելն է, շատ կարեւոր է։ Հաջորդ օրը քվեն պաշտպանելն է։ Բայց դուք մեր նախնական զրույցում կարևոր բան ասացիք, մոտիվացիա, չէ՞ պիտի։ Դե ամենակարևորը պատերազմում, ես որպես ասեմ զինվորական, պատերազմում հաղթում են որ բանակները։ Ով մոտիվացիա ունի։ Ես միշտ այդ օրինակը բերում եմ հայտնի դեպքա, երբ 7000 դեսանտ այշնում նավերով միջին դարերի պատմությունն է, իր դիմաց 7000 դիմաց դուրս է գալիս 100,000։ Դե բնականաբար զորքը հրամանատարին ինչ ասում, ասում նստեք նավեր հետ գնանք։ Շատ բնական է, այսինքն պլան B-ով էտա։ Եվ ինչ որոշումա կայացվում, իդեպ ռուսները մի քանի տես դրվագներ ունեն, շատ հետաքրքիր։ Հրամանով նավեր այրում են, ասում են կամ մեռնում են կամ հաղթում են, 7000-ը 100,000-ին հաղթում է։ Ինչու, որտեվ իր մեջ հաղթելու մոտիվացիա, նահանջի տեղ չունի։ Նահանջ պետք է գա ծովում խեղդվի, կամ նավը փախնի։ Նավ էլի, հենց որ գիտակցել են, որ նահանջի տեղ չունեն, տեսեք ոնց են դիմադրում։ Հիմա որ պահին մեր քաղաքական ուժերը գիտակցեցին, որ հունիսի 7-ից ենկում նահանջի տեղ չունենք, այս մեր վերջին պատն է։ Ես ձեզ վստահաբար եմ ասում, Փաշինյանը առանց քվեները հաշվելու, երբ որ տեսավ 70-80% մասնակցություն, Փաշինյանը այդ օրը փախնելու է, չէր սպասելու քվեների հաշվելուն։ Հաստատ բան եմ ասում, որտեղ ինքը գիտի այդ 70-80%-ի կեսը փողոցում է, հաջորդ օրը լինել, որտեղ ինքը թվերը պետք է կեղծի։ Իսկ կեղծելու ժամանակ արդեն քվեների պաշտպանության ժողովուրդ կա։ Բայց այդ ժողովրդին պետք է բերես մոտիվացիոն դաշտ։ Ես նորից եմ կրկնում, հունիսի 7-ը 2026-ի հունիսի 7-ը 1918-ի մայիսի 28-ի Սարդարաբադի կռիվն է։ Թուրքը գալու է այստեղ, մենք որպեսզի չլնենք։ 18 թվին կռիվ տվեցինք, հաղթեցինք, անհնարին բան արեցինք։ Անհնարին բան արեց Դրոն Բաշաբարանում։ Իրանից հրետանիով, հեծելազորով, հետևակով, կարգով ավել ադրբեջանցիների դեմ տարավ։ Ես որպես զինվորական առաջին անգամ որ այդ մանրամասները ուրեմն անձամբ դրոն պատմա 52-53 թվականին։ Եվ եթե Բաշաբարանում մենք պարտվեինք, Սարդարաբադի թիկունքը բացվում էր, մենք այնտեղ բարձր թուրքերը կողքից էին խփելու։ Ինչ անում։ Այս ամեն ինչը հաշվի առնելով Հեծելազորը վերջում է կռվի մտնում, հրետային նախապատրաստություն, հետո հետևակ վերջում Հեծելազորը ոնց որ տանկեր, ճեղքեր։ Եք ինչ անում։ Հրամանա տալիս առավոտ ժամը 4-ին դույսը չբացած, մթն շախով, թուրքերը լը սպասում են, որ հայկական հրետանին պետք է կրակի, հետո իրանք պետք է կրակեն, աշկերը բացվում են, մեկ էլ Հեծելազորը վերներն է գալիս։ Եթե այդտեղ Հեծելազորին թուրքերը ոչնչացնեին մեր Հեծելազորին, հանկարծակի չգային ու խոճապի չմատնվեին, իրանք հաղթում են, որտեղ Հեծելազորը ամենակարևոր ուժն է։ Թուրքերը սկսում են փախնել։ Դրոն Բաշաբարանում ընդ որում Հեծելազորի առողջի բաժինն էլ, ես ասում եմ, այդ ժողովուրդը լրիվ 100% իրավունք է, հայրս հետ հավասար իրավունք է ստացել ստեղ ապրելու մեր հետ հավասար բոլոր իրավունքներով, քրդեն, եզդիներն են ելնում, Ջահանգիր աղայի ու Սուբեի ջոկատներն են ելնում, այդ Հեծելազորի մեծ մասը։ Հիմա սա ինչի համար եմ ասում, մարդիկ գոյութենական կռիվ են տվել, նահանջ հետ չկա, այդ նավերը այրված է։ Հունիսի 7-ին մեր լրիվ նավերը այրված է, մենք նահանջելու տեղ չունենք։ Թուրքերը կգան, իրանց ատամները, այն Արամ Սարգսյանը Զավենի ասում է, կգնա ատամնաբուժարաններում, չգիտեմ, թուրքերը կգան հերթ կգան, բայց մի պարզունակ հարց։ Նույն հոգեբանությամբ ապրում էին Արևմտյան Հայաստան եւ Արևելյան Հայաստանի մի մասում հայեր, որ անցավ Թուրքիայի տակ։ Ուր են այդ հայերը։ Ուր են այդ հայերը։ Ամենամեծ հայերից մեկը Զորաբը, որը պարլամենտի անդամ էր, ուներ շատ ընկերներ ազգությամբ թուրք։ Թալյաթը, որը ցեղասպանության կազմակերպիչներից մեկն է, Թալյաթ հետ նարդի են խաղում, երկու падգամավոր։ Նույն Զորաբի գլուխը պարլամենտում քարերով ջարդեցին, պահ եկավ, տեղ եկավ։ Հիմա Թուրքի ինչ է կարծում, Ալթայից դուրս եկած խաշնարած ցեղերը ոնց դարձան երկիր մոլորակի խաչմերուկի տեր։ Ոնց։
Այսպես նաև այսպես խափելով, կաշառելով, բռնությամբ, դաժանությամբ, հա, խորագիտությամբ կայսրություն ստեղծեցին։ Կոստանդնապոլիսը ոնց վերցեով մի ամբողջ կայսրություն։ Իսկ եթե ձեր կարծիքով թուրքերը փոխվել են, ինչի չհանդուրժեցին, 3 տարի առաջ ինչի չհանդուրժեցին, որ Արցախում, ասենք, ապրի 1000 հայ։ Ոնց թուրքերը Ինչի չհանդուրժեցին։ 44 օրյայում հիմնական պատերազմը վայելեն Թուրքիայի։ Ինչի պիտի հանդուրժեն, որ Հայաստանում հայ ապրի։ Հիմա բացատրեք, դրամաբանեք, ինչի պիտի հանդուրժեն։ Հիմա նայեք, կար բրիտանա-թուրքական թուրան, որը սկսվում էր այդ մեծ կայսրությունը, սկսում էր Ալբանիայից, վերջանում էր Չինաստանի եւ Ղազախստանի սահմանով, ներառելով միջինասիական բոլոր հանրապետությունները։ Հիմա բրիտանա-թուրքական թուրանը փոխվել է ամերիկա-թուրքական թուրանի։ Նպատակը Հայաստանը, եթե քարտեզով նայենք, ինքը սեպա աշխարհագրորեն խրված այդ երկրները իրար կապող աշխարհագրական ցամաքային ճանապարհին։ Սեպ ենք։ Հիմա տարբերակ մենք Փաշինյանը իր կողմնակիցներին համոզում է, ասում է մենք այդ սեպը, որը լավ տաշենք, սպասարկման տարածք դարձնենք, այսինքն Հայաստանը դառնա մեծ քարվանսարան Թուրքիայի, Ադրբեջանի համար, տրանզիտ երկիր, մեքենաները, բեռնատարները, ինչ ուզում անում են։ Ստեղ էլ մենք սպասարկում ենք, տղամարդիկ հանքերում են աշխատում, կանայք կաֆեներում, ռեստորաններում, երեկոյան բարերում, գիշերն էլ հյուրանոցներում։ Մենք սպասարկում ենք։ Փաշինյանն ու Ալեն Սիմոնյանը, որ ասում է առևտուր կանենք։ Մարմնավաճառությունն էլ է, չէ, առևտուր։ Ինք չի ասում մարմնա, բայց ես եմ ասում։ Այսինքն Հայաստանը դառնում է սպասարկման ոլորտ։ Հիմա դա իրանց տեսանկյունից, ասում եմ մենք որ ամեն ինչ հլուհունազանդ ուզեն տանք, մենք կմնանք այստեղ։ Հիմա ես թուրքի տեսանկյունից նայում, այս հսկայական կայսրությունը, որ սարքում է, այս փոքր հայկական սեպը խիպտի մնա, այստեղ խիպտի հայ լինի։ Անտրամաբանական այստեղ հայ լինելու։ Գլխացավան գործա։ Վաղը ռուսը, պարսիկը, հույնը, սերբը փորձելու են ոտատեղ, չէ՞ ստեղ դնեն, որտեղ հայ կա։ Հիմա այս մարդիկ վերջնականապես հայերին ստեղից մաքրելու են։ Հիմա մաքրելու տարբեր ձևեր կար, Արցախը զենքով մաքրեցին։ Ստեղ աշճանաբար իբր խաղությամբ վաղը չեմ իսօրը պահ եկավ զենքով են անելու։ Հետո Նիկոլը ասեց՝ «Վայ, սխալվեցինք»։ Ես թիվ 1 պատասխանատու եմ, բայց թիվ 1 մեղավորն էի։ Չէ։ Հա, Մայամիից կամ չգիտեմ, բանը Տորոնտոից Մեր աչքի առաջ ունենք 2 հզոր դիմադրություն։ Բաքվի բանտում գտնվող մեր հայրենակիցները եւ հայ առաքելական եկեղեցին վեհապարհոր առաջնորդությամբ կամ ժողովուրդը եւ քաղաքական ուժերը կգնան այդ ճանապարհով եւ մենք հույսի փոքր նշան կունենանք, որ կարտնացնեն այդ մոտիվացիան ժողովրդի մոտ։ Ժողովուրդը կգնա ընտրության եւ կգիտակցի, որ սա իրավ վերջին կռիվն է, կամ այն ինչ որ ծրագրել են թուրքերը կիրականանա ոչ թե սենց տարիների ընթացքում, ամիսների, ժամերի ընթացքում, այն ինչ որ տեղի ունեցավ Արցախում։ Շատ լավ, եւ Իրանում, հարևան Իրանում սկսվել են երեք լսում էի, ուրեմն նաեւ իրենց կողմից հայտարարություններ կա, իր բանագնացը, հետո Թրամփը զարմացած են, ասում է, այսքան ուժեր են կուտակել այնտեղ, այսպես վախեցնում ենք, հայտարարություններ են անում, անգամ ասում են հոգևոր առաջնորդին կսպանենք, կխփենք եւ այլն, բայց ասում է հələ դեռ ժողովուրդը չի կանգնի, այսինքն իրենք պարզ է դառնում, որ այս ամենով հանդերձ Միացյալ Նահանգները չեն համարձակվում առայժմ ռազմական գործողություններ սկսել, ամենայն հավանականությամբ մտածում են, որ կարող է այնպես չգնա ամեն ինչ ինչպես որ պլանավորում են, իսկ առջև էլ Միացյալ Նահանգներում ընտրություններ են եւ իրենք մտավախություն ունեն։ Մյուս կողմից էլ շարունակում են ակտիվ կերպով միջամտել Իրանի ներքին կյանքին եւ նմանատիպ հայտարարություններ անել, վախեցնել, տրամադրել, կազմակերպել, որ դուրս գան եւ Իրանում սկսվել է զանգվածային ուսանողական բողոքի ցույցեր, նոր փուլ է նվիրված հունվարյան ակցիաների ժամանակ զովասների հիշատակի 40-ի բողոքի ակցիաների նոր ալիքը պայմանավորված է Իրանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունների սրմամբ։ Հիմա ռազմական գործողությունը ռազմական նպատակ չի հետապնդելու։ Իրականում ռազմական գործողությունը հետապնդելու է քաղաքական նպատակ, այն է այաթոլաների կառավարման ինստիտուտը վերացնել։ Ամերիկան 2 փորձ արեց Իսրայելի հետ, առաջինը 12 օր, հետո այս վերջերս հիմա պատրաստվում է 3-ին։ Ըստ իս իրենք լայնածավալ ռազմական գործողություն, որ մտնեն Թեհրանը գրավեն, հա,
կառավարական շենքի վրա ԱՄՆ-ի կամ Իսրայելի դրոշ դրեն, այդպիսի խնդիր չկա։ Եվ դա անհնար է այսօր տեսականորեն եւ գործնականում, որտեղ այն մեծ թիվը 1.5 միլիոն եւ եթե ոչ ավել եւ մի քանի հազար ինքնաթիռ, որը պետք է բերվի, տեղադրվի, որ պետություններում ոնց մտնեն եւ այլն, սա գործնականում եւ տեսականում անհնար է։ Ինչա որոշել Միացյալ Նահանգները։ Առայժմ ժանեկներ է ցույց տալիս, ստիպելով ճնշել, բայց ինքը նախապատրաստում է երրորդ փորձը այս անգամ գլխատելու Իրանի հոգևոր, քաղաքական եւ ռազմական վերնախավին, առաջին 5 հոգուն, առաջին 10 հոգուն։ Զուգահեռ ներսից գեներացնել փողոցի գեներացիայի արդյունքում անկայունություն, խժդժություններ, անջատողական տրամադրություններ եւ այդ վարակը պիտի տարածվի ամբողջ Իրանի տարածքում։ Ընդ որում տեղ պոտենցիալ ժողովուրդներ կան, որոնք կարող են մասնակցել, բելուժները մասնավորապես, փուշտունները, բելուժները Պակիստանի սահման, փուշտունները Աֆղանստանի սահման երկկողմ կան, ազերիները այս կողմ եւ Ադրբեջան կան, հա։ Ըստ իս ԱՄՆ այդպիսի ծրագիր ունի, բայց Տրամպի վիճակը իսկապես ծանր է սարքում։ Գիտեք ինչու, որտեղ երրորդ փորձ եթե արեց եւ դա ձախողվեց, իսկ դա հաստատ ձախողվելու է, դա վստահաբար Տրամպի նոյեմբերի կոնգրեսի միջանկյալ ընտրություններում պարտություն է 100%-անոց երաշխավորված տալու։ Իսկ որը նշանակում է, որ հաջորդ օրից դեմոկրատները, որոնք այդ միջանկյալ ընտրություններում հաղթելու են, սկսելու է ԱՄՆ-ում իմպիչմենտի գործընթաց Տրամպի։ Իդեպ հիշում եք այս տաղավարից, որ ես վերջերս ասի Տրամպի դեմ գլոբալիստները տեսնում են չեն կարող մահափորձ կատարվի։ 3 մահափորձը, գիտեք չէ, սպանել են այն մարդուն, 3 մահափորձ փորձել է։ Այո, որը որ փորձել է զենք, պայթուցիչ բան։ Այսինքն հիմա նայում ենք այսպես, Տրամպը մեծ հաշվով ցուկցվանգի մեջ է եւ այն թիմը որտեղ ինքն է։ Իրանի դեմ գործողություն եթե ձախողվեց, արդեն քաղաքական իշխանություն Ամերիկայում կարող կորցնի։ Ընդ որում այդ ձախողման ժամանակ եթե հրթիռակոծեց եւ ինքնաթիռներով ռմբակոծեց կարևորագույն օբյեկտները Իրանի մայրաքաղաքի այլ մեծ քաղաքների, որից երաշխիք չկա, որ Իրանը հիպերձայնային արագության հրթիռով հարվածի Իսրայելի անապատում գտնվող այն ռեակտորին, որը տեղը ֆիքսված է։ Եվ վստահաբար հիպերձայնային արագության հրթիռները ոչ ՆԱՏՕ-ի, ոչ ԱՄՆ-ի, ոչ էլ Իսրայելի այդ երկաթյա գմբեթը չի որսում։ Այդ 12 օրվա ժամանակ դա ցույց տրվեց։ Իսկ սա նշանակում է, որ այդ ատոմականը ճիշտ քամու ուղղություն հաշվելու ժամանակ այդ ռեակտորը միջուկային պայթելուց հետո Իսրայել պետություն գոյություն չունենա, որտեղ տարածքը ինքը փոքր է, ինքը կլինի Չեռնոբիլ 2 ու թեման փակվում է, նաև այդ վտանգը կա։ Հետեւաբար իրենք խնդիր ունեն որոշումների կայացման կենտրոնը լինի հոգևոր քաղաքական թե ռազմական գլխատեր։ Ասենք առնվազն ես ասեմ, որ պաշտոնատար անձինք թիրախում են Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Սեյեդ Ալի Խամենեի, Իրանի պահապանների հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատար 2, շտաբի պետը 3, Իրանի նախագահը 4 եւ Ալկուց ստորաբաժանման հրամանատարը, որը դրսում է գործողություններ անում 5։ Ասենք այս ըստ իրենց այս 5 մարդուն երբ որ գլխատում ես, սպանում ես, ուղղակի սպանություն է նախապատրաստում։ Բառեսպուն իմաստով տերոր է նշանակում, ահաբեկչություն պետության դեմ։ Հա իհարկե։ Այսինքն հիմա ընդհանրապես խաղի կանոնները լրիվ փոխվել է։ Ավելին ասեմ, ասենք նույն Միացյալ Նահանգների ներկայացուցիչ Մարկո Ռուբիոն, պետքարտուղարը, վերջերս մասնակցեց Մյունխենում հայտնի անվտանգության խորհրդաժողովին, 62-րդ խորհրդաժողովն է։ Մարդը Եվրոպային ասեց. հին աշխարհը մեռել է, նոր աշխարհ է գալիս, նոր աշխարհի դրոշակակիրը մենք ենք, ոնց ասում ենք, այտենց անում ենք։ Հիմա Միացյալ Նահանգները իր հարաբերություններն բոլոր տեղերում ինքը դրել է, ոնց որոշում ենք, անում ենք, բոլորդ ենթարկում ենք։ Այսօր չենթարկող մի քանի պետություն կա։ Միջուկային գերտերություն Ռուսաստանը, տնտեսական գերտերություն Չինաստանը, Իրանի Իսլամական Հանրապետությունը, Հյուսիսային Կորեան, ելովա, Կուբան, որը հիմա էներգետիկ շրջափակման մեջ է, նավթ չեն վաճառում, որտեղ Կուբայում նավթ մտնում էր Վենեսուելայից, հիմա Միացյալ Նահանգներն է տեր ու տնօրինություն անում, թույլ չի տալիս։ Այսինքն այդ դիմադրության օջախները երբ ոչնչացվեց, Միացյալ Նահանգները Ռուսաստանն ասելու է ոչ մի երկբևեռ կամ բազմաբևեռ աշխարհ, միաբևեռ հեգեմոնը ես եմ ու վերջ։ Այսինքն Տրամպը ինքը գլոբալիստ է, բայց Ամերիկա պետության կառավարումով համաշխարհային տիրապետություն, ոչ թե գլոբալիստներով
ասենք մանկապիղծ Մարտակեր Արքայազն Չարլզի եղբայրով, նա էլ ստատուս ուներ։ Այսինքն գլոբալիստների իշխանությունը այլևս վերջացած է։ Հիմա Տրամպից համար խաղի մի կանոն կա՝ ուժը։ Եվ պատահական չի, որ Տրամպի աշխատասենյակում Ռոնալդ Ռեյգանի նկարն է, որի քաղաքականությունը ժամանակին ձևակերպում էր այսպես՝ արդարությունը բութ ուժով։ Հիմա Տրամպը ԱՄՆ-ի քաղաքականությունը իրականացնում է արդարությունը, որը իր երկրի շահն է, բութ ուժով։ Ու վերջ։ Հիմա գիտեք ինչ, ասեք օրինակ տեսականորեն Թուրքիայի կամ Ադրբեջանի զինուժը մտնում է Հայաստան։ Օրինակ տեսականորեն, էլի։ Տրամպը անելու է նույն հայտարարությունը, ինչ որ 2019 թվականին Սիրիայում, երբ որ թուրքական բանակը մտավ քրդաբնակ շրջաններ։ Ես ասում եմ, այդ ժողովրդի վրա ուղղակի թքեց։ Տրամպն էլ այն ժամանակ նախագահ էր եւ Պոմպեոն էլ։ Այսինքն ձեռ էին առնում։ Դուք երաշխիքներ եք տվել 100%-ից, այս խելոքն էլ ասում եմ մեր երկիրը առնվազն 99 տարով բանա ինքնիշխան առնելու։ Ինչու, որտեվ ըստ իրա Տրամպի ուղին 99 տարից դե մնալու է, Ամերիկան 99 տարից տեղ առնելու, հորը Սարևը Ամերիկան Հայաստանին պապայություն անելու։ Խեղճ Տրամպ առավոտի ցիրկուն քնում զարթմա, մտածում թե Հայաստանը ոնց աճի, բարգավաճի, հզորանա։ Տրամպը եկավ ձրի մի ամբողջ տարածք ստացավ, մի հատ էլ ասեց 1 միլիարդ բերեք։ ԱՄՆ-ի տարածքնել ծախելու է Թուրքիայի վրա։ ԱՄՆ-ի ցինիկությունը, նայեք, ամեն ինչ ստացավ։ ԱՄՆ-ի ցինիկությունը գիտեք որտեղ է գալիս։ Օրինակ նախկինների ժամանակ, երբ օրինակ համավարակ կար վակցինա են գտել, բայց այդ վակցինան դեռ պիտի փորձարկեին, որ շեղող, ասենք, մահեր եւ այլն, հետո նոր վակցինան ընդունվել որպես այդ վիրուսի դեմ պատվաստանյութ։ Որտեղ էին փորձում աֆրիկական, ասենք, 1-2 երկրին։ Այդ երկրին փող էին տալիս, հաշվի առնելով, որ այդ երկրի վակցինայի փող, ուրեմն գիրառման ժամանակ մահեր արնելու 10,000-ավոր։ Այդտեղի վարչակազմներ փողի կեսը գրպանում էր, կեսը տալիս էր պոտենցիալ մահացողների ընտանիքներին։ Այսինքն իրենք ճագար էին, ճագարը փորձարկման համար գումար է ստանում։ Հիմա 9 միլիարդ դոլար մենք պիտի տանք որպես ճագար Ամերիկային, որ մեր նկատմամբ մոդուլային ատոմական կառուցություն մենք էլ դառնանք ճագար։ Չէ, այսինքն ցինիզմը նայ, ասում դու քո մեռնելու համար հələ մեզ պիտի փող տաս։ 9 միլիարդ։ Էդ էլ է Ամերիկան։ Հիմա երբ իմ խոսքը ավարտեմ Քիսինջերի, որը մեծագույն ստրատեգներից մեկն է եղել ԱՄՆ-ի, ասում էր ԱՄՆ-ը վտանգավոր է լինել թշնամի, մահացու բարեկամ։ Այսինքն ԱՄՆ-ի հետ բարեկամությունը մահացու է ցանկացած պետության համար։ Հիմա այս Թուրքիայի հետ առավել եւս։ Թուրքիան ստեղ գործիք է, ԱՄՆ-ի գործիքն է։ Այն գամփրշունն է, որը չի բավարարվում հաչալով։ Ինքը իրան թարմ արյուն է պետք։ Այդ թարմ արյունը քրդերն էին, թարմ արյունը հայերն էին։ Սիրիայի քրիստոնյաներն էին։ Սիրիայի քրիստոնյաները, բաները, արավիտները, այո։ Հիմա այդ գամփրը ինքը չի կարա սովորական, ինքը խոտակեր չի, գիշատի չէ։ Ինքը պիտի արյուն, միշտ արյուն։ Հիմա այդ արյունը պոտենցիալ առումով հիմա Հայաստանն է։ Դրվում է Հայաստանը, դրվում է։ Դա համար կրկին անգամ հորդորում եմ անդիմությանը կանգնել եկեղեցու կողքին այնպես, ինչպես եկեղեցին կանգնած է ամուր։ Քաղաքական որոշումով դա նշանակում է, որ Հայաստանում առարկայապես լինելու է դիմադրության ճակատ, լինելու է Սարդարաբադի բանակը։ Դա միայն գիտակցում է առայժմ հայ առաքելական եկեղեցի, այո։ Այդ դիմադրությունը կա, իր զինվորները չընկրկեցին, չնահանջեցին եւ այլն։ Հիմա քաղաքական հերթը քաղաքական ուժերն է։ Հուսանք, այսքան բացատրում ենք, ասում ենք, հիմնավորում ենք, հուսանք իրենք եւս ճիշտ որոշում կայացնեն։ Շնորհակալություն։